Երվանդ Բաբայանը ծնվել է 1913 թվականին, այն թափում հայրը քահանա ու դպրոցի տնօրեն է եղել։ 1915 թվականի ապրիլի 24-ին պատարագից հետո աղոթքը կիսատ մնաց։ Քահանային ժողովրդի հետ միասին շրջապատում են թուրք զինվորները։ Այս քանենով Բիդիդանին Բերեջիկ քյուղը բանդում։ Հայրս կմտնե բզդիկ սենյակը, բադուհամը սենյակեն Եպրալինայով։ Հանգը գնան հերթով տեսնելու համար Եպրալին էտ կացող հայերուն մարմինները։ Կալանավայրից հետո հաջորդ կանգարը դեռ զորում էր։ Բաբայանների ընտանիքը ամենադժվար պահերին անգամ ազգային նկարագիրը չի փոխել։ Մուսա Լերեն ֆրանսական շոկենավով հոն դարին և անգլիացիներ հոն վրաններ զարգել էին, երբ վրանները բոլորը կանտվեցան, հայությունը ոտքի եղավ, վերաբերող հայերը թուրքեր մարտվեցան, ամեն մարդ գրի իր քաղաք էր։ Այն թափի հերոսամարտ այսօրվա նման հիշում է, ամեն մի դրվակ հանձնել է թղթին, տասնյակ գրքերի ու մենագրությունների հեղինակը այսօր հպարտությամբ ասում է. «Հայը այն ազգն է, որը ամենածանր պահին անգամ մսկիթ դարձած եկեղեցու տանիքից առավոտ լուսո է երկել»։ Ճաշի սպասքը պիտի անպայման արծաթեղ են լինիր, թուրքի դարանից հետո չկա անհայտացավ։ Նման մանրամասները հարյուրամյա նկարչուհին լավ է հիշում, սակայն եղերական ուղու մասին, որ ստիպված եղավ անցնել 6 տարեկանում, աշխատում է չմտաբերել։ Ամբողջ կյանքում փորձել է մոռանալ արյունով ու ողպով ընդհատված մանկությունը, սակայն մորթվող հարազատների աղաղակները չեն կարողացել խլացնել ոչ ժամանակը, ոչ համամյութենական ճանաչումը, ոչ էլ իր վրցնած կտավների վառ գույները։ Ժողովուրդը ղուճապի մեջ, որը կարող է փախնել, որը չի կարող փախնել։ Կարսից Ելենան գաղթել է 2 անգամ, առաջինը 1915-ին էր, երբ արհավիրքը պայթեց ամբողջ ուժգնությամբ, ու փոքրիկ աղջնակը գաղթի ճանապարհին կորցնելով ամենամոտ հարազատներին հրաշքով հասավ Երևան։ Մի քանի տարի անց ենթադրելով, որ վտանգն արդեն անցել է, զինվորական հոր և եղեռնից մազապուրց համագյուղացիների հետ վերադառնում է հայրենի քաղաք, սակայն լքված ու թալանված տունը այդպես էլ չի հաջողվում շենացնել։ Այս անգամ կարսը թուրքին է հանձնվում սովետական իշխանությունների կարգադրությամբ։ Պատնոսի նման այդ տորտը թուրքերին նվիրել են, ինչու չեմ հասկանում, չի մտնում այս գլխի մեջ։ Սիրվար տատը 1915-ին 3 տարեկան էր, եղերնի սարսափը չի հիշում, բայց հայրը, որ Մուսա Լերան կռվի զինվորներից էր, աչքի առջև է։ Գրման ու ժերնին պրտավ, 18 հատ գերիզման գար։ Խփնված են այդ ջահերները ցախ գրիվ ժամանակ։ Եթե տղամարդիկ թուրքի դեմը չառնեին, կանայք որոշել էին չանձնվել ամեն գնով։ Գետը ընկնեինք, որ թուրքը չխփեր։ Ու ճունեն արդեն, չէ՞։ Դերդերը ասում է, եթե ասում է մեզի թուրքը կա գրավի, մենք մեզի զովը կգտնենք։ Օգրության ֆրանսիական նավը կարծես հրաշք լիներ, Եգիպտոսը փրկության ապ։ Հետո գաղթի ճանապարհով գալիս են Հայաստան, տուն կառուցում ու ապրում հաճախ հետ նայելով։ Մենք 7 երեխա ենք, 4 քույր, 3 աղջիկ, մահացած։ Նա 10 տարի առաջ եղել է Արևմտյան Հայաստանում, քայլել իր մանկության ճանապարհներով։ Եկել ու որոշել է ծաղիկներ աճեցնել։ Այսօր էլ նրանք ծաղկում և ուրախացնում են նրան։ 3 տարի առաջ ոտքը կոտրել է, հավատում է, որ մի օր ոտքի է կանգնելու։ Գեղանուշ Աբրահամյան, Արմինե Ամիրյան, Սյուզան Չիչակյան, Գևորգ Մանուկյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։